Իրանն ընդունել է միջուկային իր ծրագրերի շուրջ նոր բանակցություններ սկսելու եվրոպական միության առաջարկը։ Միջուկային հարցերով Իրանի գլխավոր բանակցած Սայեդ Ջալլին, ողջունելով նոր բանակցություններ անցկացնելու առաջարկը, շեշտել է, որ աշխարհը սակայն պիտի հարգի իր երկրի իրավունքները և խուսափի ճնշումներ բանեցնելու մարտավարությունից։ Նախորդ բանակցությունները ձախողվեցին հունվար ամսին, երբ Իրանը մերժեց ուրանի հարստացման աշխատանքները դադարեցնելու արևմուտքի պահանջները։ Եվրոպական միության պաշտոնյաները ասում են, թե բանակցությունները պետք է վերսկսել առանց քննարկվող որևէ հարցի շուրջ սահմանափակումներ դնելու։ ՆԱՏՕ-ի 7 ուժը երեքշաբթի առավոտյան հուժկու ռմբակոծությանը ենթարկել Լիբիայի մայրաքաղաք Տրիպոլին։ Տեղի է ունեցել ուժգին 5 պայթյուն, որոնց արդյունքում վնաս է հասցվել պետական գործակալություններից մեկի շենքին, քանդվել է հեռուստատեսային աշտարակներից մեկը։ Կարծիք կա, որ հարվածները վնասել են նաև այն համալիրին, որտեղ բնակվում է Լիբիայի ղեկավար Մուամար Քադաֆի ընտանիքը։ Կալիֆորնիայի նախին նահանգապետ Արնոլդ Շվարցենեգերը և Մարիա Շրիվերը բաժանվում են 25 տարվա համատեղ ամուսնական կյանքից հետո։ Քենեդի հանրաճանաչ ընտանիքի անդամ Շրիվերը հեռուստալրագրող է եղել և կարևոր դեր ունեցել Շվարցենեգերի 2003 թվականի նահանգապետի նախընտրական պայքարում։ Շատերն են ասում, որ հենց սկզբից էր նրանց համատեղ կյանքը շատ զարմանալի, լի հակասություններով։ Շրիվերի քերին եղել է երկրի նախագահ Ջոն Քենեդին, Շվարցենեգերի հայրը Ավստրիայի ոստիկան։ Շվարցենեգերը եղել է ուժեղ հանրապետական, Շրիվերը սերել երկրի դեմոկրատական հաստատության անկյունակար համարվող ընտանիքներից մեկից։ Զույգը նախատեսում է համատեղ զբաղվել 4 զավակի դասիրակությամբ։ ԱՄՆ-ն ու Չինաստանը գոհ են Վաշինգտոնում անցկացվող բանակցությունների արդյունքից, չնայած դեռևս առկա որոշ տարաձայնությունների։ Մեր երկրում ոմանք Չինաստանի զարգացումը համարում են սպառնալիք ԱՄՆ-ի համար, ոմանց Չինաստանում են անհանգստացնում այս երկրի աճը դանդաղեցնելու համար ԱՄՆ-ի կողմից գործադրվող ջանքերի մասին լուրերը։ Մենք երկում ենք երկուսն էլ, հայտարարում է ԱՄՆ-ի արտգործնախարար Հիլարի Քլինթոն, ավելացնելով, թե երկու կողմերը ավելին կարող են վաստակել ոչ թե հակամարտության, այլ համագործակցության եղանակով։ Չինաստանի արտգործնախարարության պաշտոնյաները հայտարարել են, թե Չինաստանը պատրաստ է երկու պետությունների համար ընդունելի պայմաններում քննարկել մարդու իրավունքների պաշտպանության հարցում երկուսի միջև առկա տարբերությունները։